ավականում դրություններ, հիմա քաղաքապետ են կտրելու, թե ավականի։ Իսկ ով է ընտրում։ Կարող են ես եմ ընտրողը։ Այո, հենց դու ես ընտրողը։ Քո տվյալների առկայությունը ընտրողների ցուցակում կարող է ստուգել կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքում։ Ավելին, անմիջական կերպով քաղաքապետ չես ընտրում, այլ ընտրում ես առաջադրված քաղաքական ուժեր, ուսակցություններ եւ դաշինքներ։ Իսկ ինչպես է ձևավորվում ավականին եւ ի վերջո ով է ընտրում քաղաքապետին։ 65 հոգուց կազմված Երևանի ավականին ձևավորվում է քո ձայնի հիման վրա, քաղաքական ուժերի ներկայացրած ընտրական ցուցակներից։ Ավականին ընտրում է քաղաքապետ։ Իսկ ովքեր են քաղաքապետի թեկնածուները։ Քաղաքապետի թեկնածուն պետք է լինի ավականու կազմից։ Որպես կանոն, ընտրական ցուցակների առաջին համարները քաղաքապետի թեկնածուներն են։ Այն կուսակցությունը, որի ստացած մանդատները գերազանցում են 50%-ը, այդ կուսակցության ընտրական ցուցակի առաջին համարը դառնում է քաղաքապետ։ Եթե ոչ մի ուժ չի ստանա մանդատների կեսից ավելին, ավականին իր կազմից կընտրի քաղաքապետ։ Ավելին, ավականին նաև կարող է փոխել քաղաքապետին։ Փաստորեն պետք է մասնակցել ընտրություններին։ Անպայման, դու քվեարկում ես Երևանի համար։